Փաշինյանը երկու անգամ ընդդիմադիրներին անվանեց ցամբալ։ Ո՞ւմ էր ասում եւ արդյոք պետք է ներողություն չխնդրի այս հայտարարության համար։ Ես կարծում եմ, որ ընդդիմադիրները պետք է ներողություն խնդրեն, որովհետեւ այդ ամեն ինչը ընդդիմադիրների գործունեության, այդ լկտիության, պահվածքի հետևանք է, որովհետեւ անընդհատ, գիտեք ինչ, այդ աստիճանը դահլիճում դուք չեք զգում ինչա կատարում, տեսախցիկներով, վերևից շատ բան է երևում։ Այդ աստիճանը լարվածության անընդհատ բարձրանում է, սկզբից սկսում են քեզ ընդհատել, երբ որ դու միտք ես ասում։ Հետո դրանից հետո սկսում են դուով խոսալ։ Հետո դրանից հետո սկսում են սուտ խոսալ, ակնհայտ սուտ խոսալ։ Հետո դրանից հետո սկսում են բղավել։ Հետո դրանից հետո սկսում են կոլեկտիվ ձևով բղավել։ Այդ լարվածությունը բերում հասցնում է նրան։ Ինձ ամենաշատ տրվող հարցը գիտեք որն է, որ մարդկանց հետ շփվում եմ, ասում են՝ «Ալեն ջան, ոնց ես դիմանում, ոնց է քո ներվերը դիմանում»։ Ասենք դուք չեք պատկերացնում այդ լարվածությունը ինչ աստիճան է։ Ձեզ թվում է տենց եկան, սենց կանգնեցին, ասեց մատոռ ռեկ, գնաց ու սկսում են իրար վրա գոռալ։ Արդարացում է, պարոն Սիմոն։ Դա արդարացում չի, բնական է, դա արդարացում չի, բայց դա պետք է հասկանալի լինի յուրաքանչյուր մարդու համար, եւ վարչապետն էլ, ես էլ, մնացած բոլորս մենք մարդ ենք, մսից, արյունից ենք, մարդ ենք, եւ մենք էլ նյարդեր ունենք եւ համբերություն ունենք, ասենք, ասում եմ, այդ լկտիությունը, այդ երեսպաշտությունը, որ ասենք, որ կողքիներով նստած, իրար կողք նստած, իրար կողք նստած, մեկը էս ինչն է արել, մեկը էն ինչով է հայտնի, մեկը էն մյուսով է հայտնի, մեկը էն մյուսով է հայտնի, գալիս ասում են՝ «Բռնեք նրանց», էս այդ գալիս է իսկական, վարչապետը ճիշտ էր ասում, այստեղն է հասնում։ Բայց եթե Հերթով, հերթով, ինքը, հետո դու, հետո դու։ Եթե իրենք, ինչպես դուք եք ասում, կոռուպցիոն տարբեր դրվագներով անցնում են կամ նախկինում ինչ-ինչ կոռուպցիոն գործարքների մեջ են եղել, դա արդյոք նշանակում է, որ իրենք չպետք է բարձրաձայնեն իշխանության կասկածների, կոռուպցիոն ինչ-որ դրվագների հետ կապված կասկածների մասին, եւ դա արդյոք նշանակում է, որ վարչապետը Եկեք հերթով, էլի, այդ հարցը տվեք։ Շոկ ջան, ոչ մեկ չի ասում մի բարձրաձայնենք։ Ոչ մեկ դրա մասին չի ասում։ Այն բանը, որ իրանք այսօր բարձրաձայնում են, դա շնորհիվ Նիկոլ Փաշինյանին է։ Այն բանը, որ դուք այդ հարցը ինձ այսօր տալիս եք, դա շնորհիվ Նիկոլ Փաշինյանին է։ 2010, կարեմ վերջացնել։ Նրա որ խոսքի ազատությունը, մտքի ազատությունը, մարդկանց ազատ արտահայտվելու իրավունքը այսօր ամենաբարձրն է Հայաստանի Հանրապետության պատմության մեջ։ Սա ամենաբարձր աստիճանն է ու դա չի կարող ձեր կողմից մեկնաբանվել, որ իրենք պետք է չբարձրաձայնեն։ Երկրորդը, երկրորդ ասպեկտը, այն, որ դուք ասում եք պետք է չբարձրաձայնվի, վարչապետը երեկ դրան պատասխանեց, վարչապետը դրան պատասխանեց։ Մի բան է, հիմա, ասենք, բռնենք ձեր, օրինակ, չգիտեմ, ձեր կամ մյուսի լրատվամիջոցով մի հատ բան գրենք եւ գնանք այդ մարդկանց վերցնենք, տանենք, գցենք պատվալները եւ իրականացնենք բան, այդ տարբերակը բերելու է նոր Սերժ Սարգսյանական, Ռոբերտ Քոչարյանական ռեժիմի, երբ որ մարդկանց ուղղակի տանում գցում են, հա, մենք էլ ենք ուզում, մենք էլ ենք ուզում, մենք էլ ենք պատկերացնում, մենք էլ ենք տեսնում, մենք էլ ենք ասել, մենք էլ ենք հայտարարել, որ այդ մարդիկ արել են մեծ քանակով հանցագործություն, դրանք ընտրություն կեղծել է, մարդկանց գնդակարել է, մարդ են սպանել, մարտի 1-ին քաղաքական սպանություններ են տեղի ունեցել, գողություններ, պետական գույքը սեփականաշնորհել են, նվիրել են ուրիշ երկրների, ինչ ասես արել են, բայց եթե մենք այդ ամեն ինչը անենք, ուղղակի վարչապետը կամ որևէ այլ պաշտոնյա ասի սրան տարեք գցեք բանտը, մի տարի հետո մենք դառնալու ենք իրանք։ Դրա համար մեր պրոբլեմը հաճախ ասում ենք, որ իրավապահ մարմինների մասին, դատարանների մասին ինչ ենք խոսում։ Հիմա մենք երկու քարի արանք ենք։ Այսինքն դառնալ դեսպոտ եւ բռնապետ, բավարարելով այսօրէական ժողովրդի պահանջը, որ ասում են տարեք դատեք դրանց, բառացի ասում են տարեք դատեք դրանց, անունները տալով ասում են հերիք եղավ, ասում են տարեք դրանց գցեք բանը։ Խեր անցյալ ընտրությունների մեր քարոզարշավի հաջողված, որտեղ ընտրությունները հաղթեցինք, բանը երկաթե մանդատը, խի երկաթե մանդատ, խի այդ չագուճ, ինչի համար, ինչ որտեղից առաջացավ, ինչի, չգիտեմ, գնդակը չէր, չգիտեմ, կամ որևէ այլ բանը չէր, որովհետև ասում են մարդկանց տեղն է հասել, ու այդ մարդիկ ինչի ավելի շատ տեղը հասնում, որովհետև այդ մարդիկ գառների դեմքը բաները հագնում են, դիմակները հագնում են, գայլ լինելով, գալիս են նստում են ստեղ եւ ասում են, բա չիմացաք, տարան մարդուն 12 ժամ պահեցին, բա սա անելու բան ա, բայց իրա ձեռը մինչև ստեղ արյան մեջ ա, իրա ջեբ էն փողը, որով իրանք լրատվամիջոցներ են առնում, ոչ մի լրատվամիջոց նկատի չունեմ կոնկրետ, այն փողը, որոնք իրանք ծախսում են ընտրությունների եւ այս քաղաքական պրոցեսի վրա, այդ ամեն ինչ, այդ փողերը հոր տնից էին բերել, հերների տնից էին բերել։ Ես ասում եկել են ստեղից գողացել են, եկել են այս երկրից են գողացել, Հայաստանից են գողացել, քեզնից են գողացել, այս մարդկանցից են գողացել, գալիս ասում են, գիտեք ինչ, այ այս գործով հələ որ որևիցե մեկը հավաքված չի, հələ որ որևիցե մեկը արված չի, բա իհարկե, բա պետք է պորտկես, պորտկում է առաջացնում, բա դու գիտես ինքը քո գնահատականով, ժողովրդի գնահատականով, ինչ որտեղ նաև քրեական գործեր կան, այո, կան գործեր, որոնք շարունակվում են, ու այո, ինչ որ մարդկանց հետևից գալու է այս նույն դատախազը, գալու է, գալու է, պատժվելու են այդ մարդիկ, ժամանակի խնդիր է այն մարդկանց հետևից, ովքեր որ արել են այդ բաները, ովքեր զորք են մտցրել Երևան քաղաք, 2008 թվականին զորք են մտցրել եւ երևանցիներին ու հայաստանցիներին գնդակահարել են։ Այդ մարդկանց հետևից նայեք, տեսեք, լսեք, լսեք, լսեք։ Ես հասկանում եմ, որ բոլոր 7 տարի եք ասում, բոլորը ուզում են հիմա եւ միանգամից։ Ասում եմ, կա այդ ընտրությունը, կա այդ ընտրությունը, դառնալ բռնապետ եւ անել այն, ինչ որ մենք անում ենք երկրի։ Մենք չենք կարա դա մեզ թույլ տանք, որովհետեւ մենք ունենք անվտանգային խնդիր։ Այդ որ Եվրոմիության դիտորդները գար, թող վերջացնեմ։ Թող դե այդ ապրես, ապրես, ապրես։ Դրա պատճառները շատ են։ Դրա պատճառները շատ են։ Բոլոր ամբողջ կազմով բան են եղել հետքեր վերացնելով։ Շատ եմ մարտի մեկը ասում, որովհետեւ մասնակցել եմ այդ ամեն ինչին, փամփուշտներ վերացնելով, վաղեմության ժամկետների պատճառով, իրավապահ համակարգի միգուցե ծանրաբեռնվածության պատճառով, բայց ասում եմ, դա չի փրկելու, դա չի փրկելու, նստելու են այդ մարդիկ, այդ մարդիկ եթալու են բանտ, իրանց արածները։ Ես հիմա վերացական եմ ասում, ինչ որ մեկին ես իրավունք չունեմ, տեսեք, նորից քաղաքական գործչին տանում եք այն դաշտ, որ ինքը ասի Պողոս Պետրոսյանը գնալու է նստի։ Ես չեմ կարա այդպես բան ասեմ, ես դրա իրավունք չունեմ։ Ես կարամ քաղաքական գնահատական տամ։ Ես այդ քաղաքական գնահատականը տվել եմ մինչև ընտրություններ, ես այդ գնահատականը տվել եմ մինչև հեղափոխությունը։ Դրա համար եմ ես հայտնվել ստեղ։ Ինչ որ մարդիկ ասում են իշխանության պատճառով եմ ես sense բան, այդ ոնց ստացվեց։ Խետ նույն Ռոբերտ Քոչարյանը ելնի, Սերժ Սարգսյանը ելնի, իրանց կողքի մակլավիկները ելնեն։ Ես իրանց մասին մինչև հեղափոխությունը չեմ ասել, բա ասել եմ, որ ես հայտնվել եմ Նիկոլի կողքը եւ հայտնվել եմ ես ինչ տեղը։ Ասածս հետեւյալն է, ասածս հետեւյալն է։ Թող մնան իրենց չափի մեջ, մնան իրենց չափի մեջ։ Կամ այդ ինչ ձե, չէ, թող խոսեն, խոսեն, խոսքը լինում է, խոսքը լինում է, խոսքը լինում է, դրա պատասխանը լինում է։ Դուք երեկվա նիստը չեք հետևել։ Այն հարցը, որը որ վերջինն էր եւ որից հետո տեղի ունեցավ այդ, եւս մի քանի անգամ տարբեր տեղերից այդ հարցին վարչապետը պատասխանում է։ Եվ վարչապետը նույնիսկ իր խոսքի մեջ ասում է՝ դուք նախ սուտ եք ասում, երկրորդը ես ձեզ արդեն պատասխանել եմ, չեք լսում նիստը։ Եթե գնացեք, գցեք այդ բանի։ Ես հիմա բառացի հիմա չեմ հիշում, բառացի, լսեք, ասում եմ, հետը հասարակ բան, հասարակ բան, կգամ ստեղ եմ, չէ, չեմ գնացել, չէ, Ռուզան, չեմ գնացել։ Դուք էլ չեք գնում, չէ, չեք գնում, չէ, հերթ գալու է, մի անհանգստացի։ Ասում է, տանում եք հարցարակ, օրինակ, հեսա հես էլ նույն հարցազրույցը կտամ։ Ճեպազրույց ենք տալիս։ Ճեպազրույց էլ կլինի, հարցազրույց էլ կգամ, քո մոտ հատուկ հարցազրույց կտամ։ Տեսեք, ասում է, ճանապարհների, բառացի, ճանապարհների գումարները մսխում եք, մի քանի անգամ նույն ճանապարհը սարքում եք։ Դուրս է գալի նախարարը, պատասխանում է, ասում է, հարգելիս, այն ճանապարհը, որը որ չի, լավը չի, եւ որը որ վերանորոգվում է, պետությունը դրա համար փող չի տալիս։ Այսինքն պատրաստչիկը սարքում այդ ճանապարհը, գալիս են, պետությունը չի ընդունում, նույնը վերաբերում է մանկապարտեզին, նույնը վերաբերում է դպրոցին։ Լսեք, ես անիֆ, ես իրավաբան, այդ որևիցե, տեսեք, բայց ով, լսեք, այդ, տեսեք, տեսեք, վերջացնեմ, վերջա, իսկ ով, որտեղից դուք իմացաք անիֆի մասին։ Ուզում եմ իմանամ, որտեղից իմացաք։ Իսկ որտեղից այդ լրատվամիջոցները իմացան։ Կարա, ուզում եք երկիրը, ուզում եք երկիրը փակ երկրի օրինակ բերեմ եւ անիֆների եւ մնացածի մասին չիմանալ։ Դուք գիտեք, որ 2018 թվականից հետո մենք, ասենք, չեմ կարող հիմա շատ բան ասեմ, հիմնարկներ են եղել, որ զավոդներ են ունեցել, գցել ենք։ Զավոդ ենք գցել։ Ենթադրենք X կառույցը, չգիտեմ, նախարարությունը, քաղաքապետարանը, X քաղաքի ասֆալտի զավոդ է ունեցել։ Դրա մասին ձեր լրատվամիջոցները ոչ մեկ չի իմացել եւ չի գրել։ Բայց ո՞նց իմացա, որ դրա մասին։ Կամ ինչ որ մեկը ասում է, որ այդ գործը փակվավ գնաց եւ այդ գործով որևիցե բան չի լինելու, դա մեր պրոբլեմն է, այդ պրոբլեմը ոնց որ մնացած մեր թիմի անդամները գնացին, ոնց որ մնացած թիմի անդամները, վերջինն եմ, վերջին բանը, գնացին նստեցին, այն մարդիկ, ովքեր որ մեր թիմն են ներկայացրել եւ նման բան են արել, կամ մեր թիմը չեն ներկայացրել, գնալու են բանտ։ Խի այդ իմ մոտիկ բարեկամին կտանեն կնստացնեն, այն մյուսին կտանեն կնստացնեն, այն մյուսին կտանեն կնստացնեն, ինչ որ մեկի մոտ կասկած կա, որ իրավապահները գործողություն են անում, մենք չենք թողնում, կամ ասում ենք ինչ որտեղ գործողություն եք արել, դրա մասին մի ասեք։ Երեխեք, հասկացեք, իրականությունը ուրիշ է։ Այն հին իրականությունը, որոնք իրանց լեզվան մտածելակերպը եւ միտքը կա, այդ չկա էլ, պրծել է, այդ իրանց տրամաբանությունն է։ Խնդրեմ, մի րոպե, մի րոպե, հեսա նեղանալու է, գնա իմ ընկերն է, ես չեմ ուզում որ ինքը նեղանա։ Բայց իմ ձայնը կտրվի։ Պարոն Սիմոնյան, երբ որ վարչապետ